Պարոն Սանոսյան, ես կուզենա եմ, որ դուք մեզ կարճ տեղեկատվություն փոխանցեիք աղետի գոտում ընթացող աշխատանքների և հաստատված իրադրության մասին, ոնց են գնում գործերը այնտեղ և ինչքանով ենք մենք կարողանում կառավարել աղետի բերած հետևանքները և ինչ պլաններ ունենք առաջիկայում։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, բոլոր ուղղություններով ակտիվ աշխատանքները շարունակվում են, շատ տեղեր այլևս առաջվա տեսքը չունեն, մաքրվել են, հիմնական աշխատանքները արվել են, մենք արդեն 4 հետիոտնային կամուրջ ունենք, որոնք բավական հեշտացրել են հաղորդակցությունը վնասված ավտոմոբիլային կամ հետիոտնային կամուրջների փոխարեն, հիմա միջև վաղը երևի կունենանք մեկ, այսպես ասած, ինքնաշեն ժամանակավոր կամուրջ, բայց արդեն մեքենաների համար, հիմա այնտեղ շինարարության իրականացման փուլում է, դա այդ 7 բնակավայրի համար է իրականացվում, որպեսզի կարողանանք կապը ոչ միայն հետիոտնային կամուրջով լինի, այլ ավտոմոբիլային տարբերակով, ինչը շատ կհեշտացնի աշխատանքները, էլեկտրամատակարման, գազամատակարման, ջրամատակարման առումով գրեթե մեծ մասը 90%-ով վերականգնված է, որոշ հատվածներում կա խնդիր։ 3 ամենակարևոր և ուրախալի դեպքը տեղնա էր, որ կարծես միաժամանակյա և Վրաստանի երկաթուղու գործընկերները կարողացան իրենց մոտ ավարտեն և մինչ այդ մենք կարողացանք արագ և կամուրջը նախքին վերափոխել որպես տրանսպորտային կամուրջ և այնտեղից ճանապարհը հատված կար դեպի M6 և դեպի Այրում կայարան, այդ ճանապարհներն էլ կարգի բերեցինք և բավական շատ արդեն 3 դիզվառելիք և բենզին ենք սկսել մատակարել հանրապետության տարբեր վայրեր, որը հիմա անընդհատ ընթացքի մեջ է, ներմուծվող բենզինի քանակը, դիզվառելիքի քանակը ավելի շատ է, քան հանրապետությունում առկա մեքենաներն են, հիմա համագործակցում ենք միասին, որպեսզի հավելյալ մեքենաներ ներգրավենք, որ ավելի շատ քանակությամբ կարողանան դուրս բերել։ Երկաթուղու հետ ակտիվ աշխատանքը շարունակվում է, այնտեղ նույնպես բավական լավ կարծես տեմպով ենք գնում, որպեսզի որ առաջ երկաթուղին աշխատի։ Այնվես ճանապարհը Երևանից բացել ենք, փոքր հայտարարություն ենք տարածել, որ ճանապարհը բաց է, փաստացի և M6 և M4 ճանապարհները աշխատում են, միայն վնասված հատվածներ կան, փորձել ենք կառավարել, բայց նորից պետք է խնդրենք մեր հայրենակիցներին, վարորդներին զգուշությամբ ճանապարհ անցնել, հաշվի առնելով մի շարք հատվածներ վնասված են և այդ հատվածներում միակողմանի է երթևեկությունը։ Մեր հանրապետական, մարզային և համայնքային հանձնաժողովները շարունակում են վնասների կույքագրման աշխատանքները և արդեն մեր գործընկեր գերատեսչությունները յուրաքանչյուրն իր մասով այդ ուղղությամբ անելիքները շարունակում։ Արձանագրենք առաջին, Բագրատաշեն, Ալավերդի, Վանաձոր ավտոերթևեկություն լիարժեք վերականգնված է, նոր լիարժեք են առումով, որ ավերված հատվածները դարձել են անցանելի։ Արդեն միջնաժամկետում մենք դրանք արդեն կբերենք վերջնական տեսքի, որպեսզի այսինքն այդ ավերված հատվածները պարզ է, որ հիմա ասֆալտապատ չեն, բայց գրունտային կամ ժամանակավոր եղանակով աշխատում են։ Երկրորդ խնդիրը, որ այդ կապված որոշակի լարվածություն կար, կապված էր բենզինի և դիզվառելիքի ներկրման հետ, այդ հարցը լուծվեց, ըստ էության շուկայի վրա մենք ազդեցություններ չունեցանք։ Հաջորդ խնդիրը մաքրման աշխատանքները, ես ինչքան հասկանում եմ, հիմա միայն Քարկոպ գյուղում է, որ դեռ աշխատանքները շարունակվում են, մնացած տեղերում ըստ էության մաքրման աշխատանքները ավարտվել են արդեն։ Ավարտվել են, շատ փոքր։ Այսինքն առնվազն ավարտական փուլում են։ 90-95% ավարտվածություն։ Մենք հաջորդ մեր գլոբալ խնդիրը կապված էր Աղթալա, Քարկոպ, Ճոճկան և մի խումբ այլ բնակավայրերի կտրված լինելու հետ։ Հիմա մենք հետիոտնային, այսպես ասած, անցուդարձը կարողացել էինք ապահովել, ընդ որում այդ հետիոտնային կամուրջները ինչ խնդիր էին լուծում, այն կողմում մեքենաներ կան մնացած բնականաբար և մարդիկ մեքենաներով գալիս են հետիոտնային կամուրջի մոտ, անցնում են մյուս կողմը և մեքենայով, այս ընթացքում կազմակերպվել է, ընդ որում նաև ապրանքների առաքումը տեղական խանութներին և այլն, այսինքն գործնականում մենք համարյա չենք ունեցել իրադրություն,
որ կտրված բնակավայրերի խանութներում ապրանքներ չլինեն կամ պակաս լինեն եւ այլն եւ այսպես շառնակ։ Բայց հիմա մենք նաեւ ավտոմոբիլային երթևեկությունը վերականգնելուն ուղված որոշակի աշխատանքներ ենք անում եւ հույս ունենք, որ 1-2 օրվա ընթացքում կհաջողվի դա նույնպես վերականգնել, ճիշտ եմ հասկանում իրավիճակը։ Այո, պան վարչապետ, մենք երբ որ բնակավայրերը կտրվեցին, մի քանի ուղղությամբ աշխատանք են կարել, նախ զեկուցել են, որ Լեռնային Անտարային հատվածում ճանապարհ կա, որը առաջորդից սկսել ենք շինարական տեխնիկայով բարեկարգել, եւ այդ օրերին մենք նույնիսկ խանութների ապրանքները որոշակի մեքենաներով մի մատակարից վերցրել ենք, տարել ենք, հասցրել ենք խանութներին, նաեւ այդ եղանակով մյուս կարիքներն են կոկացել, երբ որ հետոտնային կամուրջը եղավ, աշխատանքը շատ հեշտացավ։ Հիմա, ինչպես նշեցի, ինքնաշեն մի այսպես կամուրջ ենք կառուցում, որի ընդեղ հիմա ամրացման աշխատանքն են, հավանաբար վաղը կավարտեն, ես քիչ հետո ընդեղ կտեղափոխեմ, կհասկանամ ինչ փուլում է, բայց պետքա որ վաղը արդեն դարձնենք երթևեկելի, ընդհանրապես իրավիճակը կփոխի, կհեշտացնի։ Եվ հետիոտնային կամուրջները նույնպես շատ օգնեցին, Սանային թաղամասը, Կայարան թաղամասը, գիտեք, որ եւ հետիոտնային կամուրջը չկար, եւ ավտոմոբիլների համար նախատեսված, մինչեւ այս մենք պարանային եղանակով էինք որևէ բան տեղափոխում կամ այն ափից մարդկանց տեղափոխում, հիմա այնտեղ էլ բրկար ծառայության գործընկերները այդ կամուրջը պատրաստել են, գործում է, որը էլի շատ հեշտացրել է աշխատանքները։ Հա, պարոն Սանուսյան, ինքնաշեն ասելով նկատի ունենք տենց արակ, այսինքն այնտեղ մասնագետներն են կառուցում, բնականաբար ստեղծում, եւ նաեւ մասնագիտական եզրակայություն են տալիս, որ առնվազն որպես ժամանակավոր կարելի է օգտագործել։ Նկատի ունեմ, բնակիչները չեն կառուցում, այլ նախ մասնագիտացված շինարարական կազմակերպությունները ուղղակի արակ ժամանակավոր կառույցի տրամաբանության մեջ։ Հետագա ընթացնել արդեն պայմանավորվել ենք, թե մենք ինչ երկարաժամկետ ծրագրեր պետք է իրականացնենք, և նաև մեր միջազգային գործընկերների